Family Entertainment ընկերությունը եւ Էմանուել Արաքելությունը ներկայացնում են Պատկերազարդ պատմություններ Աստվածաշնչից Սամուել Պատանի Մարգարեն Սելով քաղաքում Ամենաստեսնել իմ տարապանքները եւ արյուզավակ պարգևես ինձ, ես կնվիրեմ նրան քեզ, կբերեմ նրան տաճար եւ մինչեւ իր մահվան օրը նա կծառայի քեզ, խոստանում եմ Տեր, խնդրում եմ Տեր, որդի պարգևիր ինձ, խնդրում եմ Տեր, աղաչում եմ Իրակին Աստծո տաճարն է, ինչ ես անում դու այստեղ, անմիջապես հեռացիր այստեղից Բայց ես Հեռացիր անմիջապես Ես ոչ մի վատ բան չեմ արել, ես վշտացած սրտով կին եմ, ես իմ սիրտն էի բացում տիրոջ առջև, ես Ահա թե ինչ, ես պարզապես չհասկացա քեզ, ներիր, անմիջապես գլխի չընկա Լսիր խոսքերս, գնա խաղաղությամբ եւ Աստված կկատարի քո բոլոր խնդրանքները։ Իսկապես։ Այո, իհարկե, Աստված քո բարին է կամենում։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ Տեր, քո աղախինը շնոր գտավ քո առջև։ Սանորինություն է Չեթո ասում է Սրպաբղթությունը Իստեղ ասում է Ինչպես է զամարցակտորում Դուխից ասել, որ մենք գողեր ենք, հա? Վերջացրեք Հայրիկ Ինչ է կատարվում այստեղ Ոչինչ, այս մարդը ուղղակի չի ուզում տալ մեզ մեր բաժին միսը Այդ ես եմ հրաժարվում ձեզ տալ Մովսեսի օրենքով սահմանվածը Այն դուք եք, հեղի, ամեն անգամ երբ գալիս եմ զոհմատուցելու, քովորթիները ամբողջն իրենց են վերցնում, ես ինչպես կերակրեմ իմ երեխաներին եւ թոռներին Մի լսիր նրան հայրին, նա ուղղակի անհասկացողի մեկն է Ես կարծում եմ, տղաները վատ դիտավորություն չունեին Այն դեր քո ողջ ասածը Ախր ես Ես էլ երբեք չեմ կատաճար Հիշիր խոսքերս, հեղի, ես էլ երբեք զոր չեմ մատուցի Օփնի, Փենհես, ինչու եք այդպես վարվում Հայրիկ, նա պարզապես գծուցեր ու գեմի մեղադրիր մեզ Գնդակ Ինչ օր էր այսօր, ողբացող կանայք, բարկացող տղամարդիկ, անհնազանդ որդիներ Ուղի, ուղես դու, ես այստեղ գտնվել չի կարելի Ես եկել եմ հաղորդելու տիրոջ պատգամը Ոչ ոք իրավունք չունի մտնել տաճարի այս մասը Եվ զգուշացիր, հեղի, ինչու ես անգութ աչքով նայում իմ խելքերին Ինչու ես Աստծուց ավելի դասում քո որդիներին Ինչ որդիներին Աստծուց ավելի եմ դասում Ինչպես ես համարձակվում Դու թույլ ես տալիս նրանց արհամարել սրբությունները
դու քո ձեռքով ես տունդ քանդում։ Տերն այսպես է ասում. Ես ինձ համար հավատարի մի քահանա պիտի պատրաստեմ, որ կատարի այն ամենը, ինչ կա իմ մտքում և հոգում, և նա է իշխելու Իսրայելի վրա։ Իմ փոխարեն, ինչպես, Տերը երբեք դա չի անի, ես եմ քահանան։ Օփնի, Փենհես, այդ դուր են գորել, ինչ ամպիտան տղաներ են, Օփնի, Փենհես, ամեն ինչ պետք է միայնակ կատարեմ, ուր են գորել, Օփնի, Փենհես, Բարև ձեզ. Չեք հիշում ինձ, ես իմ տղային եմ բերել։ Տերը կատարեց իմ խնդրանքը, նրա անունը Սամուել է։ Ես դաստիարակեցի նրան տիրոջ հավատքով, նա բարեխղճորեն կծառայի ձեզ։ Ահա։ Կծառայի ինձ։ Այո, ես խոսք եմ տվել Աստծուն, որ նա կապրի այստեղ և կծառայի տիրոջը իր ողջ կյանքում։ Դե, իհարկե, տղան մեզ պետք կգա։ Ընդունեք նրան, և ես երդումս կատարած կլինեմ։ Ինձ համար մեծ պատիվ է ձեզ ծառայելը։ Ամեն տարի այս ժամանակ ես կայցել եմ քեզ։ Մայրիկ, ես կծառայեմ Աստծուն, մինչև կյանքիս վերջը։ Այս վարակույրի ետևում ուխտի տապանակն է։ Տապանակի մեջ են գտնվում այն քարե տախտակները, որոնք Մովսեսը ստացել էր Աստծուց։ Դու չպետք է մտնես այնտեղ, Սամուել, դա միայն ինձ է թույլատրելի, դա Աստծո կացարանն է, հասկանում ես։
շարժվի, լատկոս։ Իսկ հիմա ջուր լցրու ավազանի մեջ, վերցրու։ Գուշ, դա ձիերի համար չնախատեսված, դա ավազանի ջուրն է։ Չգիտեմ արդեն ճիշտ ենք վարվում, թե չէ։ Իսկ եթե հայրը դարտնանա։ Չի արտնանա։ Դու իրոք միսից կտաս տապանակը։ Այո, իհարկե, եմ մեկ ետևի կողմից կծրկենք։ Սկմաց։ Սամուել, դու հաստատ սխալվում ես։ Ոչ, տեր, նրանք ուզում էին տեսնել տապանակը։ Հիմարություն, օփնին եւ փենեսը գուցե եւ երբեմն խենթություններ են անում, բայց այնքան խենթ չեն, որ մտնեն սրբության սրբոցը։ Բայց տեր, Սամուել, դու եկար այստեղ ծառայելու ինձ եւ ոչ թե խորուրդ տեր տալու, այնպես չէ։ Հիմա կոշիկներս բեր։ Պատժեց նրանց։ Հեղին բարի մարդ է, նա չգիտեր ինչպես վարվել։ Այս դու երդվել ես մայրի։ Եթե քո ասածը ճշմարիտ է, տերը կների ինձ։ Բայց գուցե, գուցե ես այն ամենայնիվ մնամ։ Ես այստեղ եմ, հեղի։ Ինչ է եղել, ինչ է պատահել։ Դու կանչեցիք ինձ։ Կանչեցիք ես։ Ոչ, ես կեզ չեմ կանչել, գնա քրիր տղաս։ Սամուել։ Ինչ է եղել,
Դու կանչեցիք ինձ։ Կանչեցի, բայց ինչու պիտի կանչեի։ Ես լսեցի, դուք իմ անունը տվեցիք։ Սամուել, գնա քնի, ես հոգնացեմ։ Սամուել։ Հերի, Հերի, տեր։ Ինչ է, ինչ է պատահել։ Դե դուք իհարկե ինձ էիք կանչում, ես դա այնքան պարզ լսեցի։ Սամուել, դու դեռ շատ փոքր ես։ Դե լավ, Սամուել, ուշադիր լսիր ինձ, վերադարձիր տեղդ ու ննջիր, և եթե նորից որևէ մեկը քեզ կանչի, կասես խոսիր տեր, քո ծառան լսում է։ Սամուել, Սամուել, խոսիր տեր, քո ծառան լսում է քեզ։ Ես զգուշացրել էի Հեղին, որ իր որդիներին դարձի բերի, բայց նրանք չլսեցին իմ խոսքը, արդ շուտով նրանց դատաստանի օրը կգա։ Ձելես որդիս։ Այո, տեր։ Դե, ինչ ասվեց քեզ։ Պատմիր ինձ։ Չեմ կարող։ Ինձանից ոչինչ մի թաքցուր, Սամուել, դա իմ և իմ որդիների մասին էր։ Նա ասաց, որ մեկ անգամ արդեն զգուշացրել է քեզ։ Պատմիր ինձ։ Նա ասաց, որ դատաստանի օրը հասել է արդեն, և արդեն ուշ է, ինչու չապաշխարեցիր, Հեղի։ Տերը թողանի այն, ինչ բարի է իր համար, ես գիտակցաբար չընդարկվեցի նրա, և թողին որդիները իրենցը ստանան։ Բայց դու, Սամուել, ունես այն ամենը, ինչ երազել եմ իմ ողջ կյանքում, ծառայիր տիրոջը, Սամուել։ Դարպասները փակեք, փողոշտացիներ։ Հաշտացիներն են, գրացիք։ Հաշտացիները այստեղ չեն մտնի, այնպես չէ։ Սամուել, ծնկի եկեղաղոթի իր ինձ հետ։ Հայիք փղշտացիներ սնը հավատ մարդիկ են, դա բանակը ձեսնելով նրանք ից գույքը փախչէ։ Դուք չեք կարող մարդի դաշտանել տապանակը։ Մեն չենք պատրաստվում ոչ խարի պես կոտորվել։ Օգնի, հենես, աղաչում եմ ձեզ, տապանակին ձեր փաղալեքը։ Thank you.
բերել, դե արագ խոսի։ 4500 ներսովեցին։ Իսկ որդիները։ Իմ որդիներն ինչ։ Նրանց սպայեցին։ Իսկ դա բանակը տեր։ Բղշտացիներն արևան գեցին և տարան։ Ֆիլմը կրկնօրինակել է գիր գրոց ստեղծագործական խումբը Բրևիս ձայնագրման ստուդիայում։ Մեր հասցեն Երևան, Ալեք Մանուկյան 5, Ռադիոտուն, հոգևոր ծրագրերի բաժին։ Կիև 252-001, աբոնետային արկղ 172, Էմանուիլ